Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Եվ մեր օրակարգի վերջին հարցը ագրոպարենային ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագիրը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան։ Համեցեք։ Հավաքալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության կողմից այսօր բազմաթիվ ծրագրեր են իրականացվում գյուղատնտեսության ոլորտում գյուղատնտեսական զարգացումներ ապահովելու համար, եւ սա նաեւ հասկանալի է, որովհետեւ շուրջ 1/3-ը մեր բնակության ըստ էության այս կամ այն կերպ գյուղատնտեսության մեջ ներգրավված է եւ նկատի ունեմ ապրում է գյուղում եւ ինչ որ չափով առնչություն ունի, իհարկե ոչ բոլորը, բայց այստեղ մենք մի խնդիր ունենք, կառավարության կողմից թիրախային ծրագրեր են իրականացվում, այսինքն անասնապահության, տոհմային անասնապահություն, ինտենսիվ այգեգործություն, բարձր տեխնոլոգիական ջերմատներ կամ առհասարակ ջերմատներ եւ ըստ էության մենք մի բան կար, որ մինչեւ հիմա դա չունենք, հենց դա ենք անում, ագրոպարենային ոլորտի բոլոր ենթաճյուղերը ընդգրկող ընդհանրական ծրագիր չունեինք եւ այս ծրագիրը բոլոր գյուղատնտեսական տնտեսություններին վերաբերվում է, այսինքն նրանք որ էական չի, չգիտեմ, ճագարաբուծությունից մինչեւ թռչնաբուծությունից մինչև տոհմային անասնապահություն կամ ավանդական բուսաբուծությունից մինչև ինտենսիվ բարձր տեխնոլոգիական գյուղատնտեսություն զբաղվում են, իրենք կարող են այս ծրագրով օգտվել եւ որն է ամենակարևոր կետերից մեկը առանձնահատկություններից մեկը այս ծրագրի, սա հատկապես վերաբերվում է փոքր գյուղատնտեսական տնտեսություններին, որոնք հասկանալի պատճառներով օբյեկտիվորեն հաճախ հնարավորություն չեն ունենում շատ մեծ ներդրումներ իրականացնել եւ տեխնոլոգիական գյուղատնտեսության մեջ եւ սա հնարավորություն է տալիս մատչելի ֆինանսական ռեսուրսներ ապահովել ագրոպարենային ոլորտում գործունեություն ծավալելու համար։ Ծրագիրը նախատեսված է 26-27 թվականների համար։ Յուրաքանչյուր շահառուին տրամադրվող վարկային սահմանաչափը այս ծրագրով, պարոն վարչապետ, 1-ից 2 միլիոն դրամ է, այսինքն նվազագույնը 1 միլիոն դրամ, առավելագույնը 2 միլիոն դրամ եւ ամբողջ տոկոսադրույքը կառավարությունը սուբսիդավորում է, բայց ծրագրի պայմանն է, որ տոկոսադրույքը պետք է լինի առավելագույնը 14%, այսինքն կառավարության ծախսը չի կարող գերազանցել 14%-ային կետը եւ այդ ամբողջ 14%-ային կետն էլ կառավարությունը կսուբսիդավորի, որի արդյունքում մեր գյուղատնտեսական տնտեսությունները 0%-ով վարկ կարողանան ձեռք բերել, վարկի մարման ժամկետը մինչեւ 3 տարի է։ Եվ շատ կարևոր մի կետ էլ կա, վարկի մայր գումարի համար, վարկի տրամադրման օրվանից հաշված այդ արտոնյալ ժամկետ ունենք 6 ամիս, այսինքն վերցրեցին օրինակ 2 միլիոն դրամ մեր քաղաքացիները, իրենք առաջին 6 ամիսը ոչինչ չեն վճարում, պետությունը տոկոսադրույքները կվճարի, բայց իրենք արդեն մայր գումարը սկսում են 6-րդ ամսից վճարել եւ որն է ավելի կարևոր, իրենք կարող են մի քանի անգամ օգտվել այս ծրագրից, օրինակ առաջին անգամ կարող են օգտվել երկու անգամ օրինակ 1 միլիոն դրամ կամ 1.5 միլիոն դրամ, երկրորդ անգամ գնալ այն մյուս լրացուցիչ մասը եւս վերցնել, երևի թե այսքանը, եթե մնացած հարցերի տեսքով կբարձրաբանեմ։ Հարգելի գործընկերներ, այս ծրագիրը մեր գյուղացիների շրջանում հայտնի է որպես անտոկոս վարկ։ Հիմա այս որոշմամբ մենք այդ անտոկոս վարկի հնարավորությունը ստեղծում ենք, ընդ որում 6 ամսվա տրամաբանությունը հետեւյալն է։ Այսօր ապրիլ ամիսն է, ենթադրենք ապրիլի վերջ, մայիսի սկիզբ, գյուղացին այդ վարկը վերցրեց մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, չի վճարում ոչ մի բան, դա ենթադրում է, որ այս 6 ամսվա ընթացքում պետք է արդեն բերք ունենա եւ բերքից եկամուտ ունենա եւ այդ բերքի եկամուտներից կամաց սկսում է այս վարկը փակել քանի տարում։ Մինչեւ 3 տարի իրենք կարող են արդեն կապված է իր եւ բանկի պայմանավորվածություններից։ Եվ հետեւաբար սիրելի գյուղացիներ, անտոկոս վարկերի ծրագիրն ենք հաստատում սույն որոշմամբ։ Ովքեր են դեմ որոշմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։